Ազգանջովի հարգարժան փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, հարգելի գործընկերներ, հարգելի լսարան, որպես դատավորի թեկնածու մասնագիտական աշխատանքի փորձ պետք է ներկայացվի, ես հարկեմ համարում հանդես գալ հակիրճ իմ փորձի ներկայացմամբ, իմ կենսագրական տվյալները պարոն Խաչատրյանը ներկայացրեց, նաև լրացում կատարվեց իմ գործընկերոջ կողմից շնորհակալություն, որ ես նաև եղել եմ Ազգային ժողովի պատգամավոր, ելքմբակության պատգամավոր, նաև պաշտոնավարել եմ որպես Հայաստանի Հանրապետության արտադրության նախարար։ Իմ մասնագիտական փորձառությունը ես սկսել եմ 2001 թվականից վարչական ակտի բողոքարկմամբ։ Եվ դրանից ի վեր արդ եմ ունեցել հեղինակելու հարյուրավոր բողոքներ, հայցեր, դիմումներ, որոնք հիմք են հանդիսացել, նաև առիթ են հանդիսացել իրավակիրարական պրակտիկայի բարելավման ու փոփոխության։ Այդ թվում նաև 60-ից ավելի սահմանադրական դատարանի որոշումների հիմքում ընկած ավելի քան 80 դիմումների հեղինակ եմ, իսկ ընդհանուր առմամբ հեղինակել եմ ավելի քան 100 սահմանադրական դատարանի դիմումներ, որոնցով բարձրացվել են կարևորագույն թեզեր։ Հաստատվել են այդ թեզերը կամ հաստատվել են դրանց հակառակ թեզերը։ Բազմաթիվ օրենսդրական նախաձեռնությունների հեղինակ եմ, որոնցով Հայաստանի իրավական համակարգում ներդրվել են ինստիտուտներ։ Ես կուզեի անդրադառնալ նաև իմ իրավակիրական պրակտիկայի որոշ դետալների, մասնավորապես ԱՄԵԿ Պլյուս և Նոյան Տապան հեռուստաընկերությունների իրավունքների շահերն են պաշտպանել, Ազգային ժողովի մի շարք պատգամավորների իրավունքներ են պաշտպանել տարբեր ժամանակահատվածներում, այդ թվում նաև մի խմբային իրավունքներ։ Ներկայացրել եմ Ազգային ժողովի պատգամավորների գործազգային սահմանադրական դատարանում, Եվրոպական դատարանի մի շարք որոշումների հիմքում ընկած դիմումների հեղինակ եմ, այդ թվում նաև Ադրբեջանի Հանրապետության դեմ կայացված։ Ինչպիսի տեսլական ունեմ Վճռաբեկ դատարանի և ընդհանրապես դատական իշխանության զարգացման վերաբերյալ։ Նախ ուզում եմ արձանագրել, որ մասնագիտացված վարչական դատարանների հիմնադրումը և ստեղծումը շրջադարձային նշանակություն ունեցավ Հայաստանի իրավունքի զարգացման գործում։ Եվ այն, որ պետք է հիմնադրվի Վճռաբեկ դատարանում վարչական պալատ, սա նույնքան շրջադարձային եմ համարում, և պետք է արձանագրեմ, որ Վճռաբեկ դատարանում վարչական պալատի ստեղծումը նաև սահմանադրական դատարանի որոշման որոշումների, իրավական դիրքորոշումների իրականացումը։ Ինչի համար ընդհանրապես դատական իշխանությունը և ինչի համար այս դատական համակարգը, որպեսզի իրականացվի գործառույթ, որպեսզի ապահովի քաղաքացիների ու Հայաստանի իրավազորության ներքո գտնվող մարդկանց արդար դատականության իրավունքը, պետք է ելնել այս գործառույթի իրականացման որակներից և վիճակից։ Արդյոք Հայաստանի Հանրապետությունում մեզ բավարարում է արդար դատականության իրավունքի վիճակը ընդհանրապես և իրավունքների պաշտպանության վիճակը ընդհանրապես։ Կարծում եմ, յուրաքանչյուրը սուբյեկտիվորեն կարող ենք դրան գնահատական տալ, սակայն նաև պետք է իրականացվի, կարծում եմ պետք է իրականացվի չափելի և հետազոտելի ուսումնասիրություն, որպիսի դրան տրվի օբյեկտիվ գնահատական։ Ազգային ժողովի պատգամավորները, կարծում եմ, ունեն այդպիսի լիազորություններ և կարող են նախաձեռնել այդպիսի հետազոտություններ կամ այդպիսի պատվերի չեսնեն, որպիսի ուսումնասիրություն կատարվի։ Անշուշտ իրավապաշտպան կազմակերպությունները դրա գնահատականները տվել են և կարծում եմ, բավարար գնահատել չի կարելի արդար դատականության իրավունքի վիճակը Հայաստանում։
Իմ գործընկերները, նախկինում նաև իրենց ելույթներում եւ նաեւ падգամավորները բազմիցս խոսում են այն մասին, որ արտադատականության իրավունքի մի շարք բաղադրատարեր, այդ թվում նաեւ զորօրինակ ողջամիտ ժամկետում գործիքնության իրավունքը Հայաստանի Հանրապետությունում ապահովված չի կամ բավարար վիճակում չի։ Եվ կարծում եմ այստեղ լրջագույն անելիք ունի Վճռաբեկ դատարանը եւ մասնավորապես նորաստեղծ Վճռաբեկ դատանի վարչական պալատը։ Ինչ կարող է անել գերագույն այծանը։ Ընդհանրապես վարչական դատարանները պետք է իրականացնեն համաձայն օրենքի եւ վարչական իրավունքի էությունից է բխում վերահսկողություն իրականացված վարչարության նկատմամբ։ Արդյոք վարչական մարմինները վարչարություն իրականացրել են իրավաչափորեն եւ որևէ պարագայում վարչական դատարանը չպետք է փոխարինի ինքն իրենով վարչարությանը եւ վարչական դատարաններին։ Իսկ վերադարձության կարգով բողոքարկման պարագայում բազմաթիվ գործիքներ կան վարչական իրավունքում, այդ թվում վարչարության հիմունքների վարչական վարորդի մասին օրենքում եւ վարչական դատավարության օրենսգրքում, որոնք թույլ կտան բարելավելու արտադատական կարգով իրավական պաշտպանության միջոցը։ Եթե արտադատական կարգով իրավական պաշտպանության միջոցը գործի արդյունավետ, ապա դատարանները կլինեն նվազ ծանրաբեռնված։ Այստեղ Վճռաբեկ դատանի խոսքը շատ կարևոր է լինելու, որպեսզի վարչական մարմինները իրականացնեն իրենց գործառույթները, իրենց լիազորությունները, այնպես ինչպես գրված է վարչարության հիմունքների եւ վարչական վարորդի մասին օրենքում, ինչի իմ խորին համոզմամբ չի իրականացվում։ Նաեւ պետք է ասեմ, որ իրավական ֆիկցիա ինստիտուտը, падգամավորները իհարկե կիմանան այս տերմինը, այն որ ակնկալվող բարենպաստ ակտը համարվում է ընդունված, եթե օրենքով նախատեսված ժամկետում դրա վերաբերյալ չի ընդունվել որևէ որոշում, ցուցաբերվել է անգործություն, համարվում է ընդունված, պետք է տարածվի նաև վարչական բողոքի նկատմամբ։ Իմ գործընկերոջ կողմից հարց հնչեց այն մասին, արդյոք կնպաստի դատարանների բեռնաթափմանը պարտադիր վերադարձության կարգով բողոքի ինստիտուտի ներդրումը։ Ես այդ հարցին պատասխանեմ հետևյալ կերպ. ներդրված է ճանապարհային ոստիկանության ակտերի բողոքարկման նկատմամբ այս ինստիտուտը։ Արդյոք իրականացվել է հետազոտություն։ Պահպանված է արդյոք արտադատական կարգով իրավական պաշտպանության միջոցը։ Այսպիսի հետազոտություն չի կատարվել եւ կարծում եմ ինչեւ նմանատիպ ինստիտուտ ներդնելը պետք է այդպիսի հետազոտություն կատարվի։ Նաեւ նկատի է պետք ունենալ, որ սահմանադրական դատարանը դրա վերաբերյալ արտահայտել է իրավական դիրքորոշում, որքանով է ներկայիս ընթացակարգը համապատասխանում այդ իրավական դիրքորոշմանը։ Այդ առումով կարծում եմ շտապելու կարիք չկա, որովհետեւ պետք է առաջնայինը լինի նպատակը, եւ երբեք նպատակը եւ երբեք միջոցը չդառնա նպատակ։ Դատարանների բեռնաթափման հետ կապված ժողովրդավարական հասարակարգում իրավական պետությունում 100 000 բնակչի հաշվարկով գեներացվում է այնքան դատական վեճ, որի լուծման համար 8 ժամ աշխատանքային օր, 5 աշխատանքային օր, տարվա մեջ 1 ամիս արձակուրդ եւ ողջամիտ ժամկետներ համադրության պայմաններում անհրաժեշտ է 100 000 բնակչի հաշվարկով 21 դատավոր։ Հայաստանում այդ թիվը այսօր մոտենում է 8-ի։ Մենք որքան էլ փորձենք բեռնաթափել դատարանները նպատակ դարձնելով միջոցները, մենք չենք կարող նվազեցնել այն դատական վեճերի գեներացիան, որը օբյեկտիվորեն իրականանում է տեղի ունենում ժողովրդավարական հասարակարգում։ Շատ կարևոր է, որպեսզի դատավորների թիվը մեծացվի։ Իհարկե, մենք կարող ենք ներդնել մի շարք գործիքներ, ժամանակակից գործիքներ, որոնք կարագացնեն արդարադատությունը, կհեշտացնեն, կանխատեսելի կդարձնեն։ Օրինակ, էլեկտրոնային արդարադատությունը, որպեսզի հայցերը շարադրվեն արցան ձևով եւ բլոկչեյն տեխնոլոգիաների կիրառմամբ, յուրաքանչյուրը հայցը ձևակերպելիս, հայցի պատասխանը ձևակերպելիս արդեն շարադրում է առաջիկա վճռի տեքստը եւ համակարգը նաեւ հրամցնում է այն նախադեպերը, որոնք վերաբերվում են այդ փաստական հանգամանքներին կամ կիրառման ենթակա օրենսդրությանը։ Իհարկե, ավելի կանխատեսելի կդառնա դատական ակտը։ Սակայն բոլոր դեպքերում պետք է նկատի ունենալ, որ մեզ մոտ դատավորների թիվը շուրջ 3 անգամ պակաս է, քան անհրաժեշտ է ժողովրդավարական հասարակարգում։ Եվ դրանով պայմանավորված նաև դատարանի մաչելությունն է նվազում, ողջամիտ ժամկետում գործի քննության իրավունքն է տուժում։
Արդյոք Հայաստանում կա պաշտպանություն ողջամիտ ժամկետում դատական ողջամիտ ժամկետում գործի քննության իրավունքի խախտման դեմ? Ոչ, այդպիսի իրավունք Հայաստանում չկա, թեև մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայից բխումը, որ պետությունները պետք է ունենան այդպիսի իրավական պաշտպանության միջոց։ Նաև այս առումով կարծում եմ դատարանները անելիք ունեն, եւ հատկապես Վճռաբեկ դատարանը եւ Սահմանադրական դատարանը։ Այս ոլորտում բարելավման հասնելու համար նաև կարևորում եմ փաստաբանների պալատի ռեֆորմացիան, որպեսզի փաստաբանները լինեն ապակուսակցական, ապակաղաքական եւ նաեւ առաջնորդվեն բացառապես իրավունքի շահերով եւ որևէ պարագայում չնույնանան իրենց վստահորդների հետ։ Նաեւ հարկ եմ համարում ազգային ժողովի պատգամավորներին հայտնել, որ ես հավասարապես պատրաստ եմ եւ տեսնում եմ ինձ իրացված ինչպես Վճռաբեկ դատարանի դատավորի պաշտոնում, այնպես էլ նաև Սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում։ Եվ պայմանավորված իրերի այս դասավորվածությամբ, այն որ ես նաև առաջադրվել եմ Վճռաբեկ դատարանի դատավորի թեկնածու, անորոշ լինելով Սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում առաջադրվելու հանգամանքը, ես ուզում եմ իմ գործընկերներին եւ իմ եղբորը Նարեկին ասել, որ ազատ եք, պարտավորված չեք եւ կաշկանդված չեք այն հանգամանքով, որ քվեաթերթիկում իմ անունը լինելու է, նկատի ունենալով, որ ես ավելի շատ ինձ տեսնում եմ Սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում։ Շնորհակալ եմ, պատրաստ եմ պատասխանել հարցերին։ Ահագելի գործընկերներ, հարցերի համար հարցագրում։